Ձևաչափել սահմանապահ զորքերի կողմից պահպանվող տեղամասերում սահմանի խախտում, խախտման նախանշաններ, արտառոց դեպքեր, պատահարներ տեղի չեն ունեցել։ Զորքերի շտաբ պետ գնդապետ Արծիվ։ Այսինքն, այս ամբողջ ենթակառուցվածքը ճանապարհի նոր ա կառուցվել ամբողջությամբ, զրոյից, նախկինում չի եղել, նախկինում ներքևով ա։ Հիմա ասենք օրինակ այս հատվածում հիմա ծառայությունը շարունակում առանց սաղավարտների, առանց Դասական սահմանային ծառայության եղանակով երկկողմանի, թե մեր սահմանապահների, թե Ադրբեջանի։ Առանց զրահաբաճկոն, հա, լրիվ։ Այո, սա առանց սաղավարտ և առանց զրահաբաճկոն։ Մենք որոշեցինք, որ դպրոցի, հենց դպրոցի երկայնքով, որը գիտեք հատուկ տենց անհանգստության առիթ էր, պատ կառուցել, այս պատը կառուցել, որպեսզի տենց ավելի կոմֆորտ իրավիճակ։ Ապագայում սահմանազատումը արել, ասենք սահմանը հստակեցրել։ Ստեղ արած, Բայց բան եմ ասում, խաղաղության կոնցեպցիայի հայեցակարգի շրջանակներում հարավապատի կառուցման առաջնություն չէ։ Այս պատը կառուցվել է մենակ դպրոցի համար։ Այսինքն ուրիշ, էսա գնանք մինչև պատի վեր, տեսնենք։ Հիմա տեսեք, ստեղից արդեն սովորական փշալարային վիճակ է։ Սահմանապահները ծառայությունը իրականացնում են փշալարի տեմպով։ Բայց պատկերացնելու համար հիմնականում որտեղ փշալար է, տեղ կա 5 մետր, տեղ կա 10 մետր, տեղ կա 20 մետր, դեռ մեր տարածքն է, սահմանապահ ծառայության շերտի համար, որտեղ սահմանապահները, այսինքն գյուղի մեջ ծառայություն չիրականացնեն, շատ կարևոր է հետևյալը։ Եվ այստեղ, և Սյունիքի մարզի այդ 73 կիլոմետրանոց հատվածում այն պահից, երբ որ սահմանապահներն են կանգնել, որևէ մի հատիկ հրադադարի ռեժիմ, նույնիսկ չսահմանազատված հատվածներում, որտեղ սահմանապահներն են ծառայություն իրականացնում։ Հիմա 42, բայց առաջիկա ավելանում։ Դպրոցը նախատեսված է մինչև 110 աշակերտի համար։ Եթե հիմա հաշվի առնենք, որ դրանցում 50 տուն ա կառուցվում, այդ ընդհանրում դպրոցը ամբողջությամբ կծանրաբեռնվի։ Այս Արմատ լաբորատորիան այս հատվածի միակ գույքն ա, որ նախկինում օգտագործված ա, այնտեղ արդեն ինֆորմատիկայի և այլն ամբողջ գույքը նոր ա, մեր սկզբունքը հետևյալն ա, նոր դպրոցում հին գույք պետք ա չլինի, չնայած սովորաբար սիրում են մարդիկ իրանց այդ որոշ հին գույք բերելը, բայց այս 3D-ներից մեկը պետք ա մեր ձեր կառավարության ծրագրով տրված լինի, չէ՞, 3D։ Այո, որ սա կառավարության ծրագրով։ Չէ, սա Արմատի, Հա, սա էս մեկն է։ Հա, մեկը տրված է։ Սա կառավարությանն է, սա Արմատին։ Այո, այո։ Ավելի հիշում եք, պարոն, Ասենք այս ֆիզիկայի լաբորատորիան ևս մեկ 3D պրինտեր ունենք այստեղ և ամենատարբեր լաբորատոր սարքեր, որը ֆիզիկայի համար օգտագործվում է։ Ուսուցիչներ, որոնք այս սարքերի Ուրեմն մենք հատուկ վերապատրաստման ծրագիր կա, լաբորատորիաների վերապատրաստման, ուսուցիչները իհարկե հերթով են գալիս, հիմա այդ չի նշանակում, որ բոլորը անցել են, և լաբորատոր սարքերի վերապատրաստման հատուկ ծրագիր կա ուսուցիչների։ Ստեղ հարգելի գործընկերներ, քիմիա կենսաբանության լաբորատորիան է։ Սա նախատեսված է այս պահարանը փորձեր անելու համար և լաբորատոր ամենատարբեր սարքեր, ասենք օրինակ, հիմա պիտի ուղղակի մեր սիրելի դպրոցներին համոզենք, որ սա նաև օգտագործեն և պահարաններից հանեն։ Հիմա սա մեր ամենամեծ մարտահրավերն է։ Ես որ գնում եմ, ասում եմ, հանեք, պահարաններից հանեք, բայց ինչպես տեսնում եք, ոչ մի անգամ չի օգտագործվում։ Տեսեք, Իջևանի մեր տանը տենց կար, որ բաժակները բոլորը թղթի մեջ տասնյակ տարիներով մնում են, ես գիտեմ, Իջևանում դա հին սովորություն է, ընդհանրապես չօգտագործել։ Երբ որ պատվավոր հյուրեր են գալիս, հանել են ցույց տալ, ասել, գիտեք, մենք էլ ունենք, չմտածեք մենակ։ Ուղղակի շատ ենք ստացել, մի մասը Շատ են ստացել, դրա համար մի մասը օգտագործում։ Բայց նաև մենք մեր բյուջետային ծրագրի մեջ կարևոր է։ որ մենք գրել ենք, որ մենք չի, որ մենք դպրոցական էինք, մեր քիմիայի լաբորատորիայում կային նյութեր, որոնք արդեն քարացել են։ Ես ասում եմ, մենք պետք է ունենանք նորմատիվ, որ այս սարքը պետք է 5 տարի է իր ժամկետը։ 5 տարուց հետո անկախ աշխատում է, չի աշխատում, դպրոցը պետք է նորը ստանա։ Այն հինը պետք է հավաքենք, երկրորդային շուկայում վաճառենք, ում հետաքրքիր է։ Այսինքն դպրոցը պետք է օգտագործվի, բայց դպրոցը միշտ պետք է լինի այս վիճակում, որովհետև մենք նորմատիվով պետք է իմանանք 5 տարի մեկ պետք է մարզադահլիճը նոր, չգիտեմ 5 ա թե 7 ա թե 6 ա թե 10 ա, պետք է մենք անընդհատ այս բանը փոխենք, որ տենց չլինի, որ հիմա դպրոց ունենք, ուղղակի սպասում ենք, որ ինքը մաշվի, վերջանա։ Ոչ, դպրոցը պետք է միշտ լինի պլյուս-մինուս 5-10% այս վիճակին, երբ էլ մտնենք։ Բայց նաև պետք է երեխեքը խաղան։ Այս վերջերս գնացել ենք գյուղի մի դպրոց, որը 6 ամիս առաջ է բացվել, ես հնարավորություն չեմ ունեցել գնալ։ Եկել եմ մտել, մենք բոլոր դպրոցներում ունենք լոգարաններ, իհարկե դպրոցի ծավալից կախված, տեղ-տեղ 3, 4, գնացել եմ ուղիղ մտել եմ լոգարան և ուղիղ սենց նայում եմ այս բանին։ Եվ կողքից նայում են, թե ինչի եմ նայում, ասում եմ, գիտեք ինչի եմ նայում, ասում են ինչի, ասում եմ, տեսնում եմ, որ դպրոցը 6 ամիս բացվել է, բայց ոչ մի երեխա ստեղ լոգանք չի ընդունել։ Բայց պրոբլեմը էս է, հարգելի գործընկերներ։ Ես տնօրենին ասում եմ, քանի աշակերտ ունեք, ենթադրենք, ասում է 70-80։ Ասում եմ, աշակերտներից քանիսի տանը ցնցուղ կա։ Ասում է, չգիտեմ, ասում եմ, 10 հոգի կլինի, որ տանը ցնցուղ չունեն, ասում է, շատ, ասում եմ, 20 կլինեն, ասում է, շատ, ասում եմ, 30 կլինեն, ասում եմ, շատ։ Ասում եմ, ինչ կլինի, որ երեխեք գան մի հատ ստեղ ցնցուղ ընդունեն, նոր գնան իրանց տուն, դժգոհ կլինեն, ինչ եք փակում դռները և խնայում։ Հարգելի գործընկերներ, այն հատվածում բոլոր դպրոցներում մենք ունենք, այսպես ասած, ջերմոցային հատված, որը նախատեսված է բուսաբանության դասերի և ջերմոցային բուսաբանության և այլնի համար։